Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Տրամադրություն, քեֆ, հալ, քարտեզ նվիրեմ ձեզ Հայաստանի։ Մի հատ թխվածք տվեք երեխուն, թխվածք տամ։ Հեսա Արամին էլ կտամ։ Ահա։ Մի րոպե, եղբայր։ Լավ ես, անունդ ի՞նչ է։ Արամիկ։ Ապրես, Արամ ջան։ Ո՞նց եք, ինչ եք, ինչ տրամադրության եք։ Տրամադրությունն այդտեղ է։ Բարև ձեզ, բարև եղբայր։ Համեցեք, համեցեք։ Չէ, ներս չենք գալիս։ Լավ եք։ Լավ, պարոն։ Քարտեզ նվիրեմ ձեզ։ Շնորհակալություն։ Ահա։ Գնացինք, քայլենք դեպի գյուղամեջ։ Վայ, մի րոպե, էլի։ Օպ, Էլինա ջան։ Էս ի՞նչ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Բարև ձեզ, տիկին, ո՞նց եք։ Ձեր թոշակը բարձրացել է, թե չէ։ Ինչքան։ Շատ լավ, այս կանխիկ առևտուր անում եք։ Հետ վճար ստանում եք։ Ինչքան մոտավորապես։ Այսինքն 20,000-ով ձեր եկամուտը ապրիլի 1-ից ավելացել է։ Առողջական ապահովագրությունից օգտվում եք։ Օգտվել եք արդեն։ Լուրջ։ Լավ եք, դե առողջություն ձեզ, առողջություն ձեզ։ Ձեզ քարտեզ նվիրեմ, թե չէ։ Քարտեզ նվիրեմ ձեզ, Հայաստանի քարտեզ ուզում եք նվիրեմ։ Ուզում եմ։ Բա ոնց հասցնեմ ձեզ։ Ոնց ձեր դուռը ծեծեմ, փոխանցեմ։ Չէ, պետք չի իջնի, ես կբարձանամ։ Ես կբարձանամ։ Բայց մի րոպե, երկու տնից ո՞րն էր։ Ահա։ Բարև ձեզ։ Տանը երեխա ունեք։ Դպրոց պարտեզ։ Քանի երեխա ունեք։ Երկու հատ։ Էս էլ երեխեքին կտաք։ Էս մեկ, էս էլ երկու։ Իսկ տանը չափահաս քանի հոգի կա։ Երեք հոգի ենք։ Մի հատ է քարտեզ տվեք։ Լավ, քարտեզն էլ երեխեքին էլ, մեծերին էլ, տանն էլ, ձեզ էլ առողջություն։ Շնորհակալ եմ։ Որ վիրահատվել եք, գումար վճարել եք։ Չէ։ Ընդհանրապես չեք վճարել։ Ընդհանրապես։ Լավ ամեն ինչ, հիմա առողջություն լավ է։ Լավ, ոչինչ, Դե Աստված տա էլ կարիքը չունենաք երբեք։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ ձեզանից։ Հարևանների տներում մարդ կա, թե չէ։ Չէ, չեն ապրում։ Շատ լավ։ Հա, առաջին պատահած մարդը Անգեղակոթ գյուղում 20,000 դրամով ամսական վճարը եւ արդեն ստամոքսի վիրահատություն արել եւ տիկնոջ տեսքը շատ լավ էր, ասեմ ձեզ։ Քարտեզ տվեք։ Զգուշ, զգուշ է երկաթներից։ Ուզում եմ հիշեցնեմ նաև, որ Անգեղակոթ գյուղի ով գիտի երբ ասֆալտ եղել ստեղ վերջին անգամ։ Հեղափոխությունից հետո վերևը Խաչմերուկում ժողովուրդը կանգնած էին, կանգնեցինք եւ բարձրացրեցին հարցը, որ ասֆալտ արվի Անգեղակոթի ճանապարհը եւ ասֆալտը արված է, ինչպես տեսնում եք։ Ահա։ Ամբուլատորիայի տեղը լավն է, պարոն։ Պատրաստ է ամբուլատորիան, աշխատում է։ Նոր ենք սկսել։ Չէ, բոլոր էս 29 հատը մինչև աշուն վերջացնելու ենք բոլորը։ Շատ լավ։ Մեր ժամանակը ինչքան է, պարոն Խուդացյան։ Հա? Այսինքն Բայց Արդեն անցավ 10 րոպե։ Չէ, 11-ից 10, այսինքն Խուդացյանն ուր է։ Դա 11 անց կես, այսինքն շարժվենք, լավ է։ Բարև ձեզ։ Չեք գալիս։ Եկեք, եկեք խոսենք։ Բարև ձեզ, ժողովուրդ։ Այդտեղ ինչ է, մանկապարտեզ, ա։ Շատ լավ։ Շարժվենք։ Շատ լավ, կարանք։ Կարանք։ Շատ ուրախ ենք ձեզ գյուղում։ Նմանապես, բարև։ Անդեքներս, վարչապետ ջան, համը տանեմ, Լավ եք։ համը տանեմ։ Բարև։ Ոնց եք, լավ։ Հաճելի ամեն։ Հիմա Լավ եք։ կարոտն եմ, զոհել ա։ Եղբայրս։ Բարև ձեզ։ Ես այս նամակը տալիս եմ ձեզ, Արցախից տեղահանված եմ եղել։ Եղավ, եղբայր։ Հա, ուրեմն անձելի պրեզիդենտի հետ էլ ես մեդալակիր եմ եղել։ Այսօր անտուն անտե վարձի տակ եմ մնում։ Տեղահանված եք, հա։ Հա։ Կլուծենք ձեր հարցերը։ Քաշաթաղի Բանը թխվածք, մոտիկ, էլի, մոտիկ, տղերք, տղերք, մոտիկ, մոտիկ։ Եղբայր, ես քեզ։ Քարտեզներից մի հատ տայք։ Հաճույքով, եղբայր։ Քարտեզ։ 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 Բարձրախոս թող միացնե։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն վարչապետ։ Բարև ձեզ։ Ես քեզ, ես քեզ։ Մեկ, մեկ, անջատ եք երաժշտությունը։ Սիրելի անգեղակոծիներ, բարև ձեզ, ողջունում եմ բոլորին։ Մի հատ ծափերով իրար ողջունենք, ծափերով իրար ողջունենք։ Հիմա ինձ ուղղակի մի բան հիշեցրեք, այդ որ թիվն էր, որ Խաչմերուկում կանգնեցինք և ճանապարհի հարցը բարձրացրինք։ 18 թիվն էր, և դրանից հետո Կովիդը սկսեց, դրանից հետո 20 թիվը եկավ, 44 օրյան, դրա համար էլ Բայց 23 թվին երբ կառուցվեց ճանապարհը։ 3 տարի ա։ Իսկ նախկինում երբ ա եղել, որ ճանապարհը ասֆալտապատված ա եղել։ Բրեժնևի վախտից։ Այսինքն Անգեղակոթի ճանապարհը մեկ Բրեժնևն ա ասֆալտ արել, մեկ ես, ճիշտ հասկացա։ Շատ լավ ա։ Սիրելի անգեղակոթցիներ, նախ ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել ձեր ջերմության համար։ Մենք ճիշտն ասած քայլելիս առաջ մի քիչ հեռու կանգնեցինք, ասինք մի քիչ գյուղի միջով քայլենք, ասֆալտի վրա հաճելի էր, և առաջին պատահած անգեղակոթցի տիկնոջ հետ խոսացի, երեք բան հարցրի, ասացի թոշակը բարձրացել ա, ասեց հա, ասացի ինչքան, ասեց 12,000 դրամ։ Հաջորդը, ասացի իսկ անկանխիկ առևտուր անում հետ վճար ստանում եք, ասեց հա, ասացի ինչքան, ասեց ոնց որ ասեց 10,000 դրամ։ Ասացի իսկ առողջության ապահովագրությունից օգտվել եք, ասեց հա, ասեց ստամոքսն ա վիրահատել և շատ առողջ տեսք ուներ, և ուզում եմ ասել, որ սիրելի ժողովուրդ, 18 թվին մենք ինչ ենք խոստանում նաև, մենք խոստանում ենք, որ Հայաստանի քաղաքացին չպետք ա հիվանդանոցի դռներին մնա։ Եվ հիմա մենք շատ ուրախ ենք, որ 65 տարեկանից բարձր թոշակառուների համար մենք կարողացել ենք այս ընթացքում այսքան, այսինքն այս ծրագրերը մտցնել։ Ուզում եմ ասել, որ 2018 թվականից հետո մենք փաստացի de facto, de jure իրար հետ երևի 5-6 անգամ թոշակները Հայաստանում բարձրացրել ենք։ Ընդ որում սկզբից նվազագույն կենսաթոշակը մենք համապատասխանել ենք նվազագույն պարենային զամբյուղին։ Հիմա նվազագույն թոշակը ավել ա նվազագույն սպառողական զամբյուղից եւ նաեւ առողջության ապահովագրությունը, եւ մենք սրանով մեր հարգանքի տուրքն ենք մատուցում ձեզ, որովհետեւ տեսեք, չէ, տեսեք, սիրելի թոշակառուներ, տեսեք, ավագ սերնդի ներկայացուցիչներ հատկապես, ձեզ եմ դիմում։ Մենք ճիշտ է այսքան կառուցում, կառուցում, կառուցում ենք, բայց Հայաստանում կառուցած շենքերի, ճանապարհների 70%-ը ձեր աշխատանքի ժամանակ է կառուցվել։ Եվ հիմա նաև մենք շատ կարևոր ենք համարում, որ մենք հնարավորություն ունենք այսպես ձեզ մեր շնորհակալությունը եւ մեր հարգանքը եւ մեր գնահատանքը ասենք։ Բայց այս ընտրությունների ամենակարևոր ուղերձը դա չի։ Ընտրությունների ամենակարևոր ուղերձը միջև ամենակարևոր ուղերձին հասնելը, ես մի բան էլ ասեմ, տեսեք, հիմա նաև ուղիղ եթերում ենք, ես ուզում եմ, որ ոչ մի գյուղում թող եկեք ժամանակ չկորցնենք ջրի հետ կապված խնդիրներ բարձրացնելու համար, որովհետև մենք գիտենք, որ հանրապետությունում այդպիսի գյուղ չկա, բնակավայր չկա, որտեղ ջրի հետ կապված խնդիր չլինի։ Եվ որպեսզի մարդիկ ամբողջությամբ արձանագրեն, որ մենք հարցի լրջությունը շատ խորը գիտակցում ենք, դրա համար մենք ասում ենք հետևյալը, ասում ենք ոնց որ նախորդող շրջանում մեր առաջնահերթությունը եղել է խաղաղության օրակարգը, առաջիկա 5 տարիներին մենք մեր 5 առաջնահերթություններից մեկը լինելու է ջրի հետ կապված հարցերը, ոռոգման ջուր եւ խմելու ջուր։ Դրա համար ես խնդրում եմ, դուք էլ, որ ուրիշ տեղերում էլ ջրի հետ կապված հարցերով խոսացել ենք, եկեք դրա վրա նույնիսկ ժամանակ չկորցնենք։ Դա արձանագրած է, գիտենք եւ կանենք անպայման։ Բայց այս ընտրություններում ամենակարևորը խաղաղությանը տեր կանգնելն է, որովհետև մենք, այո, բազմաթիվ մենք իրար հետ դժոխքի միջով ենք անցել, ժողովուրդ։ Մենք դժոխքի միջով անցել ենք, բայց մենք հասել ենք մեր ավետյաց երկրին, մեր երազանքների երկրին, մեր երկրին, մեր հայրենիքին, Հայաստանի Հանրապետությանը, որը այսօր ավելի անվտանգ է, քան երբևէ, ավելի խաղաղ է, քան երբևէ, ավելի պետություն է, քան երբևէ, ավելի ինքնիշխան է, քան երբևէ։ Եվ 2021 թվին մենք ձեզ ինչ էինք ասում, ասում ենք ապագա կա։ Այդ ժամանակ ապագան, այո, կասկածի տակ էր։ Այսօր մենք եկել ենք ասել, որ ապագան այսօր է, ապագան այն է, որ մենք թոշակներ ենք բարձրացնում, ապագան այն է, որ մենք դպրոցներ ենք կառուցում, մանկապարտեզներ ենք կառուցում, ապագան այն է, որ մենք իրար հետ, ձեզ հետ միասին խաղաղություն ենք բերել։ Եվ այդ խաղաղությունը ձերն է, ժողովուրդ, առաջին հերթին ձերն է։ Եվ շատ է խոսվում նրա մասին, խաղաղությունը կա, թե չկա, խաղաղությունը հուսալի է, թե անհուսալի է։ Ես ուզում եմ, որ մենք բոլորս հասկանանք, որ խաղաղությունը երեխայի նման է։ Երբ որ երեխան ծնվեց, երեխան ինքը կա, երեխան ինքը արդեն անուն ունի, ազգանուն ունի, երեխան քաղաքացի է, մարդ է, բայց եթե մենք երեխայի նկատմամբ խնամք չտանենք, երեխան մեծանալու, ոտի կանգնելու հնարավորություն չունի։ Նույնն է նաև խաղաղությունը։ Այսօր մեր խաղաղությունը ամեն օրվա հետ ավելի վստահ է իրան զգում։ Այդ չի նշանակում, որ խաղաղությունը բաներ չունի, բոլոր հարցերը լուծված են։ Այո, մենք հասկանում ենք, որ հումանիտար հարցեր ունենք, Ադրբեջանում պահվող մարդկանց հարցեր ունենք, Լեռնային Ղարաբաղից մեր ժողովրդին տնավորելու, Հայաստանում տնավորելու խնդիր ունենք, այդ խնդիրները լուծում ենք, անհետ կորածների խնդիր ունենք, որոնցով անպայման պետք է զբաղվենք, եւ այսինքն, բայց այս ամեն ինչը, այս պրոբլեմները, բայց մյուս կողմից մենք այսօր ունենք երկաթուղի մեր անկախության պատմության մեջ առաջին անգամ։ Մենք 2 տարի Հայաստանի, արդեն 2 տարի Հայաստան-Ադրբեջան փոխհրաձգության հետևանքով ոչ մի զոհ եւ ոչ մի վիրավոր չունենք, ժողովուրդ ջան, ոչ մի զոհ եւ ոչ մի վիրավոր։ Այսօր մեր սահմանամերձ գյուղերի տներում կրակոցներ չեն լսվում։ Եվ սա առաջին անգամ է մեր պատմության մեջ։ Եվ ես ուզում եմ, որ 2026 թվի հունիսի 7-ին բոլորդ միահամուռ, էդ էլ խնդրում եմ շատ ձեզ, հանկարծ չասեք, է պարզ ա, դե բոլորն էլ ընտրում են եւ այլն եւ այլն։ Իմացեք, որ այս ընտրությունների արդյունքը որոշելու է մի ձայն, մի ձայն։ Այդ ընտրությունների արդյունքը որոշելու է մի մարդ իր որոշմամբ։ Եվ ո՞վ է այդ մարդը։ Ո՞վ է։ Եվ այդ մեկ մարդը դու ես։ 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 Դուք, բա որ մենք ասում ենք տեր կանգնեք, տեր կանգնելը էդ ա, որովհետև դուք չպետք է հույս ունենաք, որ ուրիշ որևէ մեկը ձեր փոխարեն տեր պետք է կանգնի։ Ոչ, դուք պետք է տեր կանգնեք, ամեն մեկս պետք է տեր կանգնենք, պետք է տեր կանգնենք մեր խաղաղությանը, այդ խաղաղությունը ձերն ա, այդ խաղաղությունը դուք ձեր տառապանքի գնով, ձեր զրկանքների գնով հասել եք։ Եվ թոշակների բարձրացումը իմիջիայլոց Ժամանակի խնդիրն է, դրա համար ուզում եմ շատ բան շուտ ասել։ Հա, թոշակների բարձրացումն ու առողջության ապահովագրությունն էլ է, խաղաղության հետ կապ ունի, ժողովուրդ։ Որովհետև հիմա եթե մենք խաղաղությունը վստահելի չլիներ, մենք մենակ այս տարի թոշակների բարձրացման եւ առողջության ապահովագրության վրա միայն այս տարի լրացուցիչ մոտավորապես 120, 100 միլիարդ դրամի կարգի գումար ենք ծախսում։ Եթե մենք խաղաղությանը վստահ չլինենք, այդ փողը կասենք, լավ, թողեք մնա, որ հանկարծ պատերազմ որը լինի, էսկալացիա լինի, մենք դրա համար կօգտագործենք։ Բայց սա չի նշանակում, որ մենք, այսինքն խաղաղությունն է հնարավորություն բերել, որ մենք առողջության ապահովագրություն ներդնենք, թոշակ բարձրացնենք, բայց սա չի նշանակում, որ մենք անվտանգությունը բան ենք անում, երկրորդական ենք համարում եւ աչքաթող ենք անում։ Եվ սա ցույց տալու համար է, որ մենք մայիսի 28-ին, ով որ հնարավորություն կունենա, եկեք Երևան Հանրապետության հրապարակ, որովհետև մենք ձեզ ուզում ենք ցույց տանք, թե ինչ է տեղի ունեցել վերջին տարիներին, մեր բանակում ինչ փոփոխություններ է տեղի ունեցել, սկսած հագուստից եւ ավարտած սպառազինությունից։ Սնունդից էլ արդեն այ մայրիկները, տատիկները արդեն շատ լավ գիտեն, որովհետև թոռնիկներին Այո։ աշխատողներն էլ գիտեն եւ շատ շնորհակալ եմ։ Եւ հետեւաբար, բայց այս ամեն ինչով հանդերձ, ժողովուրդ ջան, ընտրությունների ամենակարևոր թեման մեկն է, եւ այն թեման դա է, որ դուք պետքա տեր կանգնեք խաղաղությանը։ Եվ ի՞նչ ա պետք խաղաղությանը տեր կանգնելու համար։ Խաղաղությանը տեր կանգնելու համար պետք է անպայման գնալ ընտրական տեղամաս, անպայման։ Եվ ընտրություններ 2026-ին քվեարկում ենք 16-ին։ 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 Եվ խաղաղությանը տեր ենք, պետությանը տեր ենք, անկախությանը տեր ենք, ինքնիշխանությանը եւ ամենակարևորը մեր նահատակների սուրբ հիշատակին տեր ենք։ Շնորհակալ եմ շատ, բուռն ծափահարություն։ Այո, ձեր վարչապետին էլ եք տեր։ Եվ շնորհակալ եմ դրա համար։ Քարտեզ տվեք։ Հա, մի րոպե, տվեք, տվեք։ Ժողովուրդ ջան, իմիջիայլոց ասեմ, որ Սյունիքի մեծ հանրահավաքը նախատեսված է վաղը 7:30 Կապանի Գարեգին Նժդեհի հրապարակում, ով ցանկություն ունի, հնարավորություն ունի, ժամանակ ունի, հավես ունի, խնդրում եմ եկեք, որովհետև այնտեղ ավելի ընդլայնված խոսակցություն ա տեղի ունենալու։ Հիմա ես հաճույքով մեր քարտեզներից ով ուզում ա, ձեզ կնվիրեմ ու կգնանք մենք արդեն։ Քարտեզ, երեխեք, երեխեք, էս շատ ապրեք, շատ ապրեք։ Հա, եղբայր։ Երեխեք, քարտեզ էլ եք ուզում։ Այո։ Քարտեզ ուզում եք, քարտեզ։ Սաղդ ունեցած, ժողովուրդ, քաղցր։ Քարտեզ, քարտեզ, քարտեզ։ Էլի։ Ցածր, էլի երաժշտությունը ցածր, որ երաժշտությունը ցածր, որ զրուցենք։ Արեք ես կողմից, հա, մայրիկ ջան, եկեք դիմաց։ Հատուկ իմ երախտագիտությունը հայտնելի ձեզ խաղաղություն ապահովելու համար։ Համեցեք, համեցեք։ Ես որպես զոհվածի մայր, իմ թոռնիկներին մայրը կտրել ա մեզանից 6 տարի ա։ Տեսեք, քարտեզ։ Ինչպես անենք, որ մեր երեխեքին տեսնենք։ Տիկին, ընտանեկան հարց է, ինչ Հենց ասեմ։ Անմիջապես ուզում եմ դիմեմ ձեզ, պարոն Դե ընտանեկան հարց է, դա դատական կարգով պիտի լուծվի, բայց կարամ ընտանիքի ներսը մտնեմ, ընտանիքի Ինչ հարց։ անենք, դատական հարցն է, մե տվի, բայց դե աբսուրդ է, ոչ։ Դե դատական հարցը, դատարանը ոնց որոշի ճիշտ է տա, կներեք էլ, իսկապես դա ընտանեկան հարց է, ես ոնց մտնեմ ընտանեկան հարցի մեջ, ես ինչ կարամ անեմ։ Խոնարհվում եմ, ձեր որդին ա զոհվել, զոհվել ա որդին, որ երբ ա զոհվել։ 44 օրյա պատերազմ։ Խոնարհվում եմ ձեր առաջ։ Լավ եմ, պարոն Փաշինյան։ Խոնարհվում եմ ձեր առաջ, բայց ընտանեկան հարցին իմ անելիքը չի։ Հատես։ Հաճույքով, հաճույքով, հաճույքով։ Հաճույքով։ Հաճ, շնորհակալ եմ շատ ձեզ։ Շատ ձեզ էլ, ձեզ էլ, ձեզ էլ։ Առողջ, առողջ եղեք։ Բարև ձեզ։ Բա իհարկե։ Բա ոնց չի կարելի։ Տրամադրությունն է տեղն է, չէ՞։ Հարտես։ Հաջա։ Խնդրեմ։ Իհարկե կարելի է։ Ում չտվեցի, ում չտվեցի։ Ով էր ուզում ու ես չտվեցի։ Ահա։ Հաջա։ Երեխեքի համար թխվածք, թխվածք մոտեցրեք։ Թխվածք։ Երեխեքի համար։ Երեխեքի համար թխվածք։ Երեխեքի համար թխվածք։ Ում թխվածք չենք տվել երեխեք։ Քարտը։ Էս պահի, պահի դե։ Ահա։ Ես շատ երեխաներ եմ։ Քանի երեխա ունեք։ 25 թոռ ունեմ։ Այ Աստված պահի ձեր թոռնիկները։ Կգաս, կգաս իմ մոտ մռութիկ ջան։ Արի։ Ահա։ Ռոզի ջան, նայ։ Մամային նայ, Ռոզի։ Ռոզի։ Լավ եղեք։ Ժորժ ջան, դե գնացինք։ Եղբայր, Իմ մասով իմացեք։ Մի րոպե էլի։ Համբարձումյանը ուր է։ Պարոն Համբարձումյան, իր կոորդինատները վերցրեք, իր հետ կապված հարց կա, որով պետք է զբաղվենք։ Հեռախոսի համար վերցրեք։ Բարև եք, եղբայր։ Ով էր ուզում բարևի։ Ես, չէ, մեր չորրորդ բարևն անկեր։ Էս ձեզ։ Ես քո ցավը տանեմ։ Լավ է։ Հա ջան։ Եկեք, եկեք, արի, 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 արի։ Մենակ արագ, էլի ժամանակ է։ Դե հին դպրոցն է, հենց կտուրն երևում է։ Ահա, ինչ ա պետք Բավականին մեզ հին դպրոց է, 30-ականների դպրոց է։ Լավ։ Հիմի, այս գյուղում այդ դպրոցում գործել է տրիկոտաժի ֆաբրիկա։ Աշխատել են 86-7 թվերին։ Հիմի եթե որոշակի ասենք նորոգում կատարելուց հետո բերվի նորմալ վիճակի, էլի մի վատ Մարդ կա, որ ուզում է աշխատացնի։ Չէ, մարդ հենց դա որ այդ էլի ասենք Դե մտածենք։ Այդ մոմենտով մտածենք։ Ժողովուրդ, իսկ ինչ եք մտածում, այստեղով ճանապարհ կա, չէ՞, դեպի բան, դեպի Նախճեվան ճանապարհ կա։ Ինչ եք մտածում, այդ ճանապարհի բացման մասին ինչ կարծիքի եք։ Դե բացվել է կեսն էլի։ Չէ, ոնց է Դե բացվել։ մինչև Շաղատկան Չէ, նկատի ունեմ, որ դե գնան գան, որ շարժը լինի։ Որովհետև մենք իրանցից գնում ենք բանջարեղեն, միրգ, իրանք մեզանից գնում են ոչխարի միս, կաթնամթերք, յուղ, Անպայման կլինի, անպայման կլինի։ Ոչինչ, թող բաց լինի, կամաց, կամաց, պուճուր, պուճուր, քայլ, քայլ։ Տեսնողը ու ամեն գյուղում կա այդ։ Եղբայր, մի բան ասեմ ձեզ։ Հիմա մի բան ասեմ ձեզ, ասենք Ֆրանսիայի եւ Գերմանիայի միջև տենց պանթեոններ։ Պատերազմը էլի Ստրասբուրգը այսօր կենտրոնն է, հասկացա։ Հիմա պետք է չենք շտապում, ես չեմ ասում, մեր պանթեոնների առաջ ծնկի են գալիս, բայց թող ճանապարհը բաց լինի, կյանքը ցույց կտա, կյանքը ինքը ցույց կտա։ Լավ եղեք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք ժողովուրդ ջան։ Խնդրը մի հատ նկարեք վարչապետի հետ։ Դավիթ, ուր ես, Դավիթ։ Ես ուզում եմ նկարել։ Դավիթ, արի նկարի, էլի մի հատ։ Արագ, արագ, արագ մենակ։ Ժորժ ջան, կներեք, ժամանակի խնդիր ունենք, էլի գրաֆիկի մեջ պիտի հասցնենք։ Հələ շատ գյուղեր, որ Ես էլ եմ նկարվել։ Շատ գյուղեր, որ չենք հասցնում, ուր է բա հեռախոսը։ Ժորժ ջան, ուշանում ենք, այ արդեն հենց հիմա պետքա գնամ։ Գնացեք, գնացեք։ Շնորհակալություն։ Ուղիղ եթերում նկարվեցիք։ Ուղիղ եթերում եկեք նկարվեք։ Ասեք իհարկե նկարվեն։ Այս մարդը մի րոպե, իր հեռախոսն է, թողեք ինքը նկարի։ Եկես հաջողություններ, եղբայր ջան։ Լավ։ Ջանի, տաղբորս կարոտն եմ զգում։ Ձեզ հաջողություններ։ Գործում միշտ։ Մեր հաջողությունը ձեզնից է կախված։ Լավ եղեք։ Շնորհակալ եմ ժողովուրդ ջան, լավ եղեք, լավ եղեք։ Սիգնալը, 3 հատ սիգնալը։ Հաջան, 3 հատ սիգնալը տվեք։ Հաջան, վա, դու ինչ ես անում ստեղ, դու ես գյուղից, դու Անգեղակոթից ես, հաստատ։ Ասում եմ, մեր գյուղն է էլի։ Հա։ Լավ էլի։ Լավ է։ Ողջույն, հաջողություն։ Քեզ բանում եմ տեսել, բայց մի րոպե, որ Իշխանասարում չեմ տեսել իրան, հա։ Հա, լավ եղի, լավ եղի, եղբայր։ Գնացինք ժողովուրդ ջան, շնորհակալ ենք։ Այսպիսին էր մեր սրտառուչ հանդիպումը Անգեղակոթ գյուղում։ Սիրում ենք անգեղակոթցիներին, լավ եղեք Անգեղակոթ։ Ընտրություններ 20-26-ին, քվեարկում ենք 16-ին։